մի հանգամանքի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել, շատ կարևոր է արձանագրել, որ այս ծրագրերը բոլորս ենք հասկանում, որ ահռելի ֆինանսական միջոցներ են պահանջում և կարևոր հարց է, թե ինչպես և որտեղից ենք մենք ներգրավելու այդ միջոցները։ Այս առումով ես ուրախ եմ արձանագրել, որ մենք այս փուլում հնարավորություն ունենք Եվրամիության հետ համատեղ իրականացնել մեր ծրագրերը։ Դուք գիտեք, որ Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնել առաջկա 4 տարիների ընթացքում Հայաստանին հատկացնել 2.6 միլիարդ եվրոյի փաթեթ, և մենք այս ընթացքում բավական կարծում եմ արդյունավետ աշխատանք ենք իրականացրել և որոշակիացրել ենք այն ծրագրերը, որտեղ պիտի ակնկալենք Եվրամիության գործընկերների և Եվրամիության ֆինանսների ներգրավվածությունը, իհարկե դրա մասին խոսել ենք, շատ կարևոր եմ համարում, որ այդտեղ առանձնահատուկ տեղ ունի Սյունիքի մարզում ենթակառուցվածքների և Սյունիքի մարզի դիմակայունության բարձացման ծրագիրը։ Շատ կարևոր են, որ մենք հնարավորություն ունենք, այդ հույս ունենք, որ հնարավորություն կունենանք այդ միջոցներից ուղել նաև կրթության ոլորտի բարեփոխումներ իրականացնելու համար։ Երևան քաղաքում կառավարման, տրանսպորտային կառավարման արդյունավետության և կանաչ, այսինքն էկոլոգիական, ավելի էկոլոգիական համակարգերի ներդրման ուղղությամբ են աշխատանքներ իրականացվելու, և մենք հույս ունենք, որ այդ ծրագրերից, այդ ֆինանսներից կներգրավենք նաև Հայաստանում ջրամբարաշինության ոլորտում։ Պիտի հիշեցնեմ, որ մենք պլանավորում ենք Հայաստանի Հանրապետությունում առաջիկա 5 տարիներին նախագծել և սկսել, և կամ սկսել 15 ջրամբարների շինարարություն, որը ռազմավարական ուղղություն է, եթե մենք հաշվի առնենք նաև այն փոփոխությունները, կլիմայի փոփոխությունները, որոնք տեղի են ունենում աշխարհում, նաև մեր տարածաշրջանում։ Իհարկե, եթե նույնիսկ այդ փոփոխությունները տեղի չունենային, ջրային պաշարների կուտակումը միշտ եղել է ռազմավարական նշանակության խնդիր, ես հույս ունեմ, որ մենք ժամկետին կավարտենք Վեդի ջրամբարի կառուցումը և կսկսենք մյուս ջրամբարների կառուցումը։ Այստեղ շատ կարևոր է, որ տեսեք, մենք այս տարի էլ անընդհատ բախվում ենք ջրային խնդիրների և պրոբլեմների հետ, իհարկե այսպես ընթացիկ ռեժիմով փորձում ենք այդ հարցերին կառավարում տալ, բայց ռազմավարական կառավարումը, լուծումը ջրի խնդրի հետևյալն է. Ջրի խնայողությունը և ջրի արդյունավետությունը, ջրի օգտագործման արդյունավետությունը ֆունդամենտալ լուծումն է, քանի դեռ մենք այս լուծմանը չենք հասել։ Առաջինը կաթիլային ոռոգման և անձրևացման համակարգերի մասով, և երկրորդը նաև խմելու ջրի որոշակի մեր ռեժիմները և մեր ինչ-որ առումով նաև կուլտուրան փոխելու անհրաժեշտության առաջ ենք կանգնած, որովհետև այսօր ցավոք սրտի Հայաստանում ջրային պրոբլեմ կա, բայց անընդհատ կարելի է բախվել տարբեր տեղերում ջրերի, որոնք ուղղակի հոսում են առանց կառավարման, և սա շատ ֆունդամենտալ պրոբլեմ է, որին մենք պետք է անպայման անդրադառնանք։ Առաջ անցնելով մեր ծրագրի տարբեր դրույթների ներկայացման առումով, ես ուզում եմ անդրադառնալ սահմանադրական բարեփոխումների խնդրին։ Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ նախկինում մենք արտահայտել ենք տեսակետներ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, բայց և 44-օրյա պատերազմը ինքը կարծես նոր խթան տվեց սահմանադրական փոփոխությունների հետ կապված հարցին և հարցեր բարձրացրեց, թե ինչքանովա կառավարման այն համակարգը, որը մենք ունենք, համապատասխան մեր երկրում առկա մարտահրավերներին։ Իհարկե, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս առումով նախկինում արտահայտել էր դիրքորոշում, բայց մենք նաև հաշվի առնելով մեր ծրագրի նախաբանում առկա այն դրույթները, որ մեր խնդիրն է ընդհանուր առմամբ ավելի ուշադիր լինել
քաղաքական հանրային շրջանակներից հնչող տարբեր առաջարկներից, մենք ծրագրում սահմանադրական փոփոխությունների թեման ձևակերպել ենք որպես բաց քննարկման հնարավորություն։ Ես ինչ նկատի ունեմ, շատ է խոսվում այն մասին, թե արդյոք մենք պետք է փոխենք երկրում կառավարման համակարգը, թե մենք պիտի չփոխենք կառավարման համակարգը, այլ պետք է կառավարման համակարգի որոշակի բարեփոխումների ճանապարհով գնանք։ Մենք ծրագրում որևէ կանխավարկած չենք դրել, և մեր կանխավարկածն այն է, որ մենք պետք է քաղաքական հանրային տարբեր շրջանակների հետ ունենանք քննարկումներ, և իհարկե այստեղ շատ կարևոր է լինելու իշխող քաղաքական ուժի դիրքորոշումը որպես ժողովրդի վստահության քվեն ստացած քաղաքական ուժ, բայց նաև պիտի ասեմ, որ իշխող քաղաքական ուժի դիրքորոշումը միակ գործոնը չպիտի լինի, որը ազդի այս որոշման վրա։ Այն որ սահմանադրական կառուցակարգերի մեջ մենք ունենք պրոբլեմներ, մենք ականատես եղանք նաև վերջին 7-8 ամիսների ընթացքում, ես ուզում եմ ամենապարզ և ակնհայտ օրինակը բերել, երբ որ ըստ էության երկրում առկա էր ռազմական հեղաշրջման վտանգ, ըստ էության այդ իրավիճակը կարգավորելու, կարգաբերելու համար ավելի քան 1 ամիս ժամանակ պահանջվեց, իսկ այդ ընթացքում թե ինչ տեղի ունեցավ և ինչ տեղի չունեցավ և որը հետագայում ինչպես ազդեց մեր երկրի անվտանգային համակարգի միջավայրի վրա, ցավոք սրտի մենք դա տեսանք արդեն մայիս ամսվա ընթացքում։ Ես կարծում եմ, որ սա այդ իրավիճակը և այդ իրավիճակը ռազմական դրության պայմաններում արագ կարգաբերելու հնարավորությունների բացակայությունը այն ակնհայտ պրոբլեմն է, որ կա մեր սահմանադրական կարգավորումներում, բայց նշանակում է սա արդյոք, որ մենք ընդհանուր առմամբ պիտի գնանք կառավարման համակարգի փոփոխության, թե չի նշանակում դա, այդ հարցի պատասխանը երևի մեզ պետք է գտնել ավելի մանրամասն քննարկումների միջոցով և քննարկումների տիրույթում, և պետք է ասել, որ այստեղ մենք պետք է պատրաստ լինենք, որ հանրային կոնսենսուս չի ձևավորվելու և լինելու են ամենատարբեր կարծիքներ, և մենք պետք է կարողանանք գնալ ամենառացիոնալ լուծումներին։ Մենք խնդիր ունենք նաև, շատ կարևոր հանձնառություն ունենք Հայաստանի Հանրապետությունում արդարություն և արդարադատություն, ինստիտուցիոնալ անառարկելի արդարություն և արդարադատություն հաստատելու առումով, և մենք պիտի շարունակաբար և հետևողական շարունակենք այս ճանապարհը, ընդ որում ես կարծում եմ, իհարկե շատ հարցեր լուծելու համար բավականին արդյունավետ գործիք կարող է լինել սահմանադրական փոփոխությունները, բայց ես չեմ կարծում, թե մենք պիտի սպասենք որևէ օր, որևէ ժամ դատաիրավական համակարգի բարեփոխումներին, և հետևաբար դա մեր անելիքն է այսօր, և կարճաժամկետ, և միջնաժամկետ, և երկարաժամկետ։ Ես ուզում եմ էլի ընդգծել, որն է մեր նպատակադրումը դատաիրավական համակարգի փոփոխություններում։ Մեր կարևոր նպատակադրումը հետևյալն է, որ ի վերջո Հայաստանի Հանրապետությունում ձևավորվի դատական վճիռների և որոշումների նկատմամբ հանրային վստահություն, որովհետև ցավոք սրտի մենք այդտեղ խնդիր ունենք, և մեր նպատակադրումը հետևյալն է, որ երբ որ դատարանը, որևէ դատարան, որևէ որոշում է կայացնում, ոչ թե հանրային քննարկումը լինի, այն թե ես ինչպես եղավ, ոնց եղավ, ամենատարբեր տեսություններ կառուցվեն այդ իրականության շուրջ, այլ լինի հստակ պարզապես դիրքավորում հետևյալ տրամաբանության, որ դատանը որոշել է, որոշումը ուժի մեջ է մտել, և հետևաբար մենք այն պետք է ընդունենք ի գիտություն և ընդունենք այդ որոշման և որոշումների անառարկելիություն, իհարկե այն փուլում, երբ որ դրանք այլևս դառնում են անառարկելի։ Ես նկատի ունեմ, որ մենք մեր նպատակադրումը պետք է լինի, որ բոլորը
հանրության բոլոր շերտերը ի վերջո վստահության պտոգորվեն դատական որոշումների նկատմամբ։ Եվ շատ կարևոր մենք հատված ունենք կառավարության ծրագրում, որը վերնագրված է ռազմավարական պլանավորում և քաղաքականությունների մշակում։ Մենք դեռևս 2020 թվականի մեկնարկին ազդարարեցինք ռազմավարական կառավարման անցնելու անհրաժեշտությունը, որն էր դրա էությունը, հետևյալն էր, որ մեր բոլոր որոշումները պետք է բխեն մեր ռազմավարական փաստաթղթերից և ծառայեն այդ փաստաթղթերում արձանագրված նպատակադրումներին։ Եվ հետևաբար մեր խնդիրն է յուրաքանչյուր որոշում, որ կայացվում է այս դահլիճում, կայացված որոշումները ունենան տեսանելի և բացատրելի կապ մեր ընդունած ռազմավարությունների, պարտավորությունների, խոստումների և միջնաժամկետ և երկարաժամկետ նպատակադրումների հետ, և սա պարզ խնդիր է ձևակերպման առումով, բայց ոչ այնքան պարզ խնդիր է լուծման առումով, և սա ի վերջո պիտի դառնա մեր կարևորագույն ուղղություններից մեկը։